Շնորհակալություն, պարոն Ջան Ջուղազյան, ես 3 հարց ունեմ ձեզ, հերթով ներկայացնեմ, այ դուք ասում եք գիտության ոլորտում ավելացում ունենք 1 միլիարդ, բայց ես նայում եմ կրթության բնագավառում գրեթե 2 միլիարդի նվազեցում ունենք, 163 միլիարդից մոտ իջել է 161 միլիարդ։ Ուզում եմ հասկանամ, որ կրթության որ բնագավառներում եք այս կրճատումները կատարել և ինչու, սա առաջին հարցը։ Երկրորդ հարցը վերաբերում է կրկին դատական համակարգին, այ անգամ դատական դեպարտամենտից, եթե չեմ սխալվում, ձեզ առաջարկվել էր դատավորների քանակը ավելացնենք, որովհետև իրականում մեծ խնդիր է առաջացել, գործերի քանակը կտրուկ աճում է, բայց դատավորները, ովքեր որ կարողանան սպասարկել այդ գործերը, միևնույն քանակին են մնում, հա, 240-ի կարգի դատավոր ունենք, միայն քաղաքացիական գործերով մինչև սեպտեմբեր ամիսը 150,000 գործ է մուտք եղել, վարչական գործերով կրկին մեզ թիվ ունենք և երբ որ գործ ենք մուտքանում դատարան, 2 տարի հետո նոր նշանակվում է առաջին նիստը, զուտ են պատճառով, որ դատավորների քանակը քիչ է և ծանրաբեռնվածությունը շատ է, հնարավորություն չունեն նորեր նշանակել, սա երկրորդ հարցը։ Եվ երրորդ հարցը վերաբերում է իմ առաջարկություններից մեկին, շատ փոքրիկ առաջարկություն էի կատարել, Շիրակամուտ գյուղում ընդամենը լուսավորություն պետք է անցկացնենք փողոցի հանրապետական ճանապարհի հատվածի վրա, որտեղ մեծ քանակությամբ վրաերթեր են տեղի ունենում, խոսքը գնում էր ընդամենը 1.5 միլիոն դրամի մասին, սա ինչու է, էլի մերժել, չէ՞ որ կարելի էր գոնե ընդդիմության այս մի առաջարկը ընդունենք, մեծ գումարել չէր, բայց այստեղ մենք ռեալ խնդիր ունենք, գյուղում արդեն որևէ դեպքն է զուտ լուսավորության չլինելու պատճառով, ուրեմն վրաերթեր են տեղի ունենում։ Շնորհակալ եմ, կրթության հետ կապված ես գիտության մասը նշեցի և գումարային առումով դատաիրավական համակարգի բարեփոխումների ռազմավարական ծրագիրը, որը կառավարության հավանությանն արժանացել, որտեղ արդեն ոչ թե միայն հատվածավորված հենց այս պահի իրավիճականին լուծումն է հաշվի առնված, այլ ընդհանրապես համակարգը բարեփոխելուն ուղված միջոցառումների ամբողջությունն է ներառված և կարծում ենք, որ դրա համատեքստում դեռևս առիթ կլինի անդրադառնալ թե օրենքում փոփոխությունների նախագծին, որտեղ ենթադրվում է, որ դրանք տեղի կունենան և տեղի կունենան այս դահլիճում և հետևաբար նաև հատկացումներին։ Ինչ վերաբերում է կոնկրետ առաջարկին, կոնկրետ համայնքում, կոնկրետ մի ծրագրի իրականացման ուղղությամբ, ապա ես, որպեսզի չկրկնվեմ, ասեմ միայն այն, ինչ որ մինչ այժմ բոլոր այդ բնույթի հարցերի հետ կապված ես ներկայացրեցի, դրանք ըստ էության շարունակում են մնալ ուժի մեջ։ Շնորհակալ եմ։ Արձագանք, պարոն Սիմոնյան։ Դե ճիշտ ասած, իհարկե, իմ գործընկերները հիասթափվել են մի քանի անգամ ձեր խոսքից այսօրվա, բայց ես հիանում եմ, թե ինչքան հմտությամբ եք դուք կարողանում շրջանցել հարցերի ճիշտ պատասխանները։ Ես ընդհանրապես ուզում եմ հասկանամ, ինչու եք կրթության բնագավառում նվազեցումներ արել, հասկանում եմ, որ միտեղից կտրել եք, միտեղ եք ավելացրել, բայց սա այն ոլորտն է, որտեղից կտրել չի կարելի, ավելացնել կարելի է, կտրել չի կարելի։ Հետևաբար ձեր պատասխանը ինձ այս առումով միանշանակ չգոհացրեց, դատական իշխանության և դատական համակարգի դատավորների քանակի հետ կապված նույն դատաիրավական բարեփոխումների ծրագրում նշված է, որ այդ քանակը պետք է ավելանա և այստեղ և ընդդիմությունը և դիմությունը անընդհատ խոսում է քանակի ավելացման մասին, այսինքն օրենքի փոփոխության մասին խոսքը որպես այդպիսին պրոբլեմ չէ, որ օպեն այդ նախաձեռնությունը դուք բերեք, մենք դա ընդունելու ենք, եթե իհարկե մենք դա չբերենք։ Եվ հետևաբար այդ դատարական բարեփոխումների ծրագիրը անգամ չի կատարվել և չի կատարվում այս բյուջեով, մինչդեռ մենք մի քանի տարի ունենք դա կատարելու համար, եթե առաջին տարին դա չենք կատարում, ինչ մնաց մնացածի մասին։ Իսկ կոնկրետ ծրագիրը Շիրակամուտ գյուղի, ես դա որպես օրինակ բերեցի, որ ընդամենը մի փոքրիկ անգամ համաձայնությամբ դուք այս խնդիրը կլուծեք և դա էլ ձեր ձեռքին փաստարկ կլիներ, որ ընդդիմության ոչ բոլոր առաջարկներն են փաստորեն մերժվել։ Խոսքը փոքրիկ գումարի մասին էր, որը կրկին անգամ մերժվեց ձեր կողմից։ Շնորհակալ եմ, առաջարկությունները քննարկելիս չեն դասակարգվել հեղինակները և դա չի եղել դրա անվանությունը ընդդիմության առաջարկնա, թե իշխանական կուսակցության առաջարկնա, հետևաբար այն, ինչ որ ներկայացվել է առաջարկությունների նկատմամբ դիրքորոշումը ձևավորելուց, նորից ուզում եմ կրկնել, որ ուժի մեջ է մնում, ափսոսում եմ, որ իմ այսպես ուղիղ կանգնած ձեր հարցերին ուղիղ պատասխանելը ընկալվում է որպես խուսափել,
հարցերից կամ հարցին չպատասխանել, որովհետև կարծում եմ, որ չի եղել որևէ հարց, որ ես կարիք ունենամ խուսափելու, որովհետև ես այդպիսի պատճառ չեմ տեսնում, թե ինչու պետք է խուսափեմ։ Ինչ վերաբերում է կրթությանը, ապա ուզում եմ ընդգծել, որ ծախսերի նվազեցում չի եղել։ 2019 թվականին կրթության ծախսերը 126 միլիարդ դրամ է, իսկ 2020 թվականի նախագծով 141 միլիարդ դրամ, հետևաբար 15.3 միլիարդ դրամ աճ է եղել։ Ես նաև ներկայացման ժամանակ սկզբում ասացի, որ ընդհանրապես նախարարության կողմից իրականացվող ծրագրերի 11%-անոց աճ է եղել 2020 թվականին 19 թվականի ծրագրային ցուցանիշի համեմատությամբ։ Շնորհակալ եմ։ Արտակ